Փաստաթղթերի կարևորությունը նրանում է, որ քաղաքացիները հասկանան, որ ցավոք մենք ունեցել ենք երկու նարատիվ։ Նարատիվ հանրության համար, տարբեր ձև կարանք անվանենք, գիտեք, չզիջողականություն, ոչ միթիզականություն և իրական գործընթաց, որը ցավոք չի համադրվում այն գործընթացների հետ, այն նարատիվի հետ, որը ներկայացվել է հասարակությանը։ Եվ երևի թե սրանում էր ամենամեծ խնդիրը և բողոքը քաղաքացիների, որը դրսևորվեց 2020 թվականին, որովհետև երբ որ դու չգիտես ինչ է իրականում տեղի ունենում և ինչի շուրջ են գնում բանակցությունները, այլ քեզ ներկայացնում է մեկ այլ իրականություն, դու սկսում ես հավատալ այդ իրականությանը։ Քաղաքացիները շատ ավելի լավ կարողանան վերլուծեն փաստաթղթերը և գնահատականներ տան, բայց մենք նաև շատ ազնիվ պետք է լինենք յուրաքանչյուրիս հետ։ Որպես կանոն մշտապես առաջարկների մեծ մասը մերժվել է Ադրբեջանի կողմից, նույնիսկ նրանք, որոնք ներկայացված են եղել և դիտարկվել են որպես առավել արդյունավետ, առավել ընդունելի առաջարկներ։